Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Վերիր, երևի զբաղված էիր, ստիպեցի, որ գաս, այստեղ հասնես։ Ես զբաղված չէի ու քեզ այնց կարևորել ոչ մի բան չկա այս աշխարհում։ Ինչ ա եղել, ինչ ես ես վիճակում։ Ոչ մի բան, ուղղակի ուզում էին կողքից լինես։ Հա՞։ Իսկ դու գիտես, որ դու չես կարողանում խաբել։ Լավ էլ իզա, խնդրում եմ, դու այն մարդն ես, ում կողքին ես ինձ հանգիստ եմ ուզում, ուղղակի ուզում էի խաղաղվել։ Արտոյի հետ ես վիճել, ինքն են նեղացրել։ Դե իհարկե, բարդ չէր կռահել, ինչ ասել, որ ես վիճակում ես, մամա։ Ոչ մի արտասը, որ նա ամեն բան կարգին է։ Դե իհարկե, քեզ համար միշտ ամեն ինչ կարգին է, նույնիսկ երբ որ քեզ նեղացնում են, մեղադրում են, ու գիտես ինչի, մամ, որովհետև դու երբեք չես ուզում դիմացինին ցավ պատճառը, դու առաջինը մտածում ես դիմացինի մասին, հետո նոր քո։ Չէ, Լիզա, ես միշտ մտածում եմ հանգիստ ու խաղաղ կյանքի մասին, ընդամենը։ Հա՞, իսկ արդեն այդ հանգիստ ու խաղաղ կյանքը քեզ համար ապահովում է։ Լավ, էլի խնդրում եմ, Լիզա, էլի խնդրում եմ, պետք չէ էլի։ Մամա, ինչը պետք չի, հա՞։ Այդ մարդուն չգիտես ինչի, միշտ թվում է, թե դու իր համար ինչ-որ բան ես պարտավոր, դու պարտավոր ես ներել, դու պարտավոր ես սպասել, չէ՞, մամ ջան։ Միակ բանը, որ դու պարտավոր ես, այդ պարտավոր ես երջանիկ լինել։ Լիզա, ես երջանիկ եմ, որովհետև քեզ նման աղջիկ ունեմ ու ես իրավունք չունեմ երջանկությունից ներկայանալ։ Դու շատ լավ հասկանում ես, ես ինչ նկատում ունեմ, մամա։ Ու Արտոն ընդհանրապես չի գնահատում արժևորում քեզ։ Լիզա, դու գիտես, որ ես ինչ էլ անեմ, միևնույն է, մարդկանցից գնահատանք չեմ սպասում։ Գիտեմ, մամ, շատ լավ գիտեմ։ Ուղղակի անարդար է, երբ որ դիմացինի չի գնահատում, թե դու ինչեր ես իր համար զոհաբերում։ Ախր, գիտես ինչ, Արտուն երևի, չգիտեմ, երևի շփոթված է, չգիտեմ, երևի իրեն ժամանակ է պետք։ Մի հատ հարց եմ էլի ուզում տալ, ինչի համար է ինքը քո կյանքում, հմ, որ վստահ լինես կամ մեկով ամեն վեճից հետո քեզ չի թողնելու, չէ՞, մենակ ու գնա։ Ով չգիտեմ, երևի ճիշտ է, գիտես, ամեն վեճից հետո մարդիկ պիտի բաժանվեն, ինչ-որ ժամանակ մենակ ունեմ, որպեսզի մտածեն, հասկանան, չգիտեմ։ Մամա, հերիքա, ես ինչ անեմ, դու հասկանես, որ դու ես վերաբերմունքին արժանի չես, ինչ անեմ։ Լիզա, լավ էլի ես քեզ չեմ կանչել, որ մենք Արտոյին քննարկենք, մեր վեճը քննարկենք, ես քեզ ընդհանրապես կանչել եմ, որպեսզի ինձ հետ լինես։ Ես ուղղակի քեզ ասում եմ, որ պետք չի ամեն ինչ հանդուրժել։ Լիզա, խնդրում եմ քեզ, վերջ։ Էլ Արտոյի չխոսես։ Աղաչում եմ քեզ, ես քեզ ընդհանրապես կանչել եմ, որ ինձ հետ լինես, ու մի բարդացրու էլ ամեն բան։ Մամ, ես ուղղակի չեմ ուզում քեզ ես վիճակում տեսնել, լուրջ եմ ասում, հատկապես հիմա, երբ որ ես էլ քո կյանքը չեմ ուտում։
Այսինքն քեզնից բացել որևէ մեկը իրավունք չունի իր կյանքն ուտել։ Այսինքն այո, ինձնից բացել որևէ մեկը իրավունք չունի ձեր կյանքը ուտել Մարի Արսենովն։ Դու ճիշտ ես։ Դե որ ես ճիշտ եմ, ես գնում եմ թեյ դնել ու համ էլ ես սոված եմ, գիտես։ Սար, ինչ ես անում։ Վաղվա համար եմ պատրաստվում։ Ինչ-որ չի լավ է պատրաստում ես, հա։ Դե ին ամեն դեպքում դա չի անգնում, մի երկու շոր ավել վերցնեմ, մարդես էլի պետք կգա։ Դու էլ վերցրու, բայց ին ոթ աշալ վերտենց էլի։ Ես չեմ գալու։ Այսինքն։ Այսինքն ես չեմ գալու։ Ին եթե մերենալվա խոսակցությունից ես նեղված, ասեմ, որ այդ ճիշտ չի։ Ես չեմ թողնի, որ դու գնաս ու ուրիշ տան մեջ ապրես, ես ահռելի տուն եմ այստեղ։ Չէ, Սար, այդ կապ չունի։ Ուղղակի վաղը Էլենն էլ ա լինելու։ Հնարավոր է Արսենն էլ գա, Մաքսը, մի խոսքով չեմ ուզում գամ ու տեսնեմ այդ երեքը իրար ոնց են խոփելով ապրում։ Ինեսա, դու իմ համար ես գալիս, ոչ թե իրանց տեսնելու։ Սար, ես քեզ տանը կշնորհավորեմ, հա։ Կամ եթե հետո ուզենաս ինչ-որ մի տեղ իրար հետ կգնանք, տենց կշնորհավորեմ, բայց կներես, բայց դա չա չեմ գա։ Լավ, ուրեմն ոչ մի ծնունդ էլ չեմ անի, ապրես Ինեսա ջան։ Վայ լավ, ուֆ, կգամ։ Ես ուղղակի քեզանից ցենց բան չի սպասում։ Սար, կգամ, բայց չեմ խոստանում, որ ուրախ կլինեմ։ Հա, դու այնտեղ եղի, մնացած ընթացքում կհասկանանք, լավ։ Հա, մեկ է մի բան, կգամ, բայց ոչ մի բան չեմ պատրաստում, Սարքեմ։ Եա, այդ մեկը չեղա, պետք է ինձ օգնես։ Ես տենց եմ գիտեի։ Ինեն ծուրախ եմ, որ Հայաստանում ես չես պատկերացնի։ Մի խափի, հա, խափելով բերեցիր հարցրիր էստեղ, իբր հարսանիքիդ պետք է մասնակցեի, բայց 5 անգամ հետաձգեցի։ Է, հելո, ուր ես, գիտես ինչ կանենք հետաձգելու։ Դե նա ասա Հայաստանում մնացի էլի։ Այն չվատավոր։ Ինչ խորուրդ կտաս։ Ինչի համար։ Որտեղ կնե։ Չէ, մտածա էլ։ Լավ, դու այստեղ պարկի ես կգնամ անի սենյակը։ Հետ էլ մնում պակաս։ Հա, բայց հանգիստ գնաց է, չի խանգարի։ Ավելի լավ է, ես գնամ հյուրերի սենյակում կնեմ։ Էլենա, ասա, որ դու չես արել։ Ասա, որ դու չես բերել Լերենին տվել մեր բիզնես բնալը։ Էլեն, ես չեմ ուզում հավատալ, որ դու տես բանի ես ընդունակ, լսում ես ինչ եմ ասում։ Էլեն, կանգնի։
Մի վարվի մեծ ես, լսում ես քեզ ինչ եմ ասում։ Ասա, որ դու դեզ մեն չես անել, ասա! Չես անում, Մարը, յո դու մի խառնում, ինքը պետք է ասի, հենց հիմա պետք է ասի, որ դեզ մեն չի անել, լսում ես քեզ ինչ եմ ասում, մի խառնում, ասա, դու ոչ մի բան չես տենում, ոչ մի բան չես նկատում։ Լևոն, պետք չի։ Դու չես տենում ես աղջիկը, Մարը, քեզ ինչ Հանում քեզ ինչերի եմ պատրաստ։ Ասում եմ վերջ։ Ինչերի եմ պատրաստ, ասես, ինչի եմ պատրաստ։ Ուրիշ էլ նշավ էր ու պատրաստ, դու եմ պատրաստ լիո։ Ես լսես չեմ կարա, պետք եմ ոսա։ Մի խառնվի, մի խառնվի, ինչ ես ասկանում։ Ուզում ես որ ասեմ, ուզում ես որ ասեմ, առանցի մասել ու չգիտես, որ ես դեզ բան չեմ անի։ Լեն ավելի շատ բան կասելու։ Լսի, թող ես հասկանամ ինչ եմ անում իմ կյանքի հետ, թող ես հասկանամ։ Դե որ հասկանաս, դե որ հասկանաս, ինչ են ասա ես իմ անեմ ինչ ես, ու ինչ ես ուզում քո կյանքից, ինչ ես պատրաստ ու կյանքի համար։ Ոքս, պետ չի սենց։ Եվ ես հոգնել, նում չեմ ասում հոգնել են, ոչ մեկ են չի կարա ինձ հասկանել, ոչ մեկ են։ Հետո ես ամբողջիկ էր, հետո ես քեզ համով սալատ կսարքեմ, հա՞։ Ես բոլորն իմնամ։ Ես բոլորը քոննա։ Հետո միրգ ուտենք, թեյք խմենք, քաղանք, հա՞։ Հա, ես ինքերը չունեմ, որ իմ հետ խաղան։ Դու շատ լավ տղա ես։ Սրանից հետո ես քո ընկերն եմ, լավ։ Ճիշտ ես ասում։ Հետս ավտոներով է կխաղաս։ Անպայման, ինչով կուզես կխաղանք, հա՞։ Բայց ավտոներս են մի տան են մմացեմ։ Ոչ ինչ, մենք կոմար նորը կարնենք, որը որ կուզես։ Բարի դուզ։ Ինձ կասեք, թե ով ա մեր տան նոր բնակիչը։ Ժամանակավոր բնակիչը։ Ես ընկերացել եք արդեն։ Այ, ես ունի ընկերներ ենք։ Ով ա ես հրաշք։ Ես քեզ հետո կբացատրեմ ամեն ինչ։ Հիմա նախաճաշենք, իդեպ Մանանին ասել եմ, որ այսօր չգա, ես այսօր ամեն ինչ կանեմ։ Զարմացած։ Մեղմ ասած մի քիչ տարօրինակ ես պահում քեզ։ Հաճելի օր են տարօրինակ։ Արսեն Մուրա։ Հեսա կկանչեմ, դուք նստեք։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչ է սենյակում տպակված։ Ես։ Դու դասի չես։ Չէ, ասել որոշեցի չգնամ։ Անի դասերից էդ մի բացակայի։ Դու էլ։ Արսին չա եղել։ Ինչ ես մեկ ուսացած, ոչ մեկիս հետ չես շփվում, փակվել ես սենյակումը, դուրս չես գալիս։ Նորմալ ամեն ինչ։ Ես ուրեմն հանգստանում։
քո մոտ միայն մի դեպքում է սենց լինում դրամատրությունը, երբ Էլի Էլենի հետ ես վիճել, հա? Հա։ Ստո լուրջս արդեն չգիտեմ, թե ինչի համար եմ պայքարում։ Արստե լինում է, որ զույգերը չեն հասկանում իրար վիճում են։ Դքա խոսեք։ Դիտես մեկ-մեկի մոտ տպավորությունը, որ ես ու Էլենը տարբեր լեզուներով ենք խոսում։ Օրինակ, դու գերմաներեն, ինքը հունար է։ Չէ։ Էլենը ապաչիների լեզվով է խոսում, ես էլ հին լատիներենով։ Լուրջ եմ ասում։ Կուզես ես խոսեմ հետը, կարող է ինձ հետ կիսվի։ Չէ, պետք չի։ Չեմ ուզում ոչ մի խառնվի։ Լավ, բայց եթե կարիքս կաս, կասես, լավ։ Պայմանավորվեցին։ Արս, իսկ Էլենը այսօրվա համար քեզ ասել է։ Չէ, ինչ այսօր, ինչ ավար։ Դա այսօր Սառայի ծնունդն է, Մաքսը ինձ հրավիրել է, ասացի Էլենն էլ կարող է քեզ ասել։ Չէ, բան չի ասել։ Լավ, դե գնացինք նախաճաշելու, բոլորը արդեն մեզ է սպասում։ Անդուի չի, իզուր ինձ մի սպասեք։ Ես հետո կիչնեմ։ Չէ, տենց չեղավ, առանց քեզ ոչ միտեղ չեմ գնալու։ Ուզում եմ հանգստանամ։ Հա, առավոտ շուտ տենց հոգնել ես, հա։ Ինչ ասեմ, պատասխան կգտնես, չէ։ Համել արի մեր հյուրի հետ կծանոթանաս։ Հյուր։ Ո՞վ է որ։ Այդ մեկը չեմ ասի, կգաս կտեսնես։ Սուր համոզեց է։ Համել դու շատ կարևոր իրադարձություն ես բաց թողնում։ Այսօր Եվան ա սեղան գցելու։ Ո՞վ ա սեղան գցելու։ Չհասկացա, ես քան տարի ա սենյակում փակված եմ, որ ցենց փոփոխություններ են դիրում մեր տանը։ Բա, նենց վար 5 րոպեից խոհանոցում քեզ եմ սպասում։ Ստեղ մարդ չի եղել։ Մի տարի կլինի։ Իսկ հետքո փայլուն ուղեղով ապշա անցել է, որ կարելի է մարդ բերել ես տները Մաքսի։ Պատկերացրու, որ անցել է։ Այս։ Աստված իմ, կյանքում այսքան երջանիկ չեմ եղել, ինձ էլ թվում էր հեսա գալու եմ ու սկսեմ ես փոշիները մաքրել։ Չէ, դու փոշիների հետ ընդհանրապես գործ չունես, դու հիմա գնում ես փուչիկները սկսես փչել։ Դավայ, տրի։ Ախ, զորո, զզվում եմ քեզանից։ Մի րոպե կպահես։ Մերսի։ Վայ, ինես։ Այսօր գնանք քեզ համար տաք շորեր առնենք։ Ու կոշիկները դել պետք է փոխենք, որովհետև քոնը այս եղանակի համար չի։ Էլ ինչ կուզես քեզ համար առնեմ։ Տես, որ ասում էի ավտոտնակում աչկովս ընկել է։ Այս ինչ գնդակ է։ Արսենի 5 գնդակն է։ Բռնի։ Այս ինչ լավն է։ Կգնանք բակ ու միասին կխաղանք, հա, ինչ ուզես կխաղանք։ Դու ֆուտբոլ խաղալ գիտես։ Բա ոնց, ամենալավ խաղացողն եմ։ Ես ավելի լավ եմ։ Ես ավա գլուխ գովում։ Բարև ձեզ։ Բարև։ Արսեն ծանոթացի, ինքը Հայկն է։ Հայկնի ֆուտբոլիստ Հայկը դու ես։ Արսենը դու ես։
Պաստորին գիտես։ Ես քո գնդա կնամ։ Հա, իմնա։ Կտողես ես որ խանգ։ Մի քիչ խանգ էլի քեզ կտանք։ Հա, համոզեցիր։ Բախտներս բերել։ Եվ լսել եմ այսօր ինձ թե ես տալու խմեմ։ Հա, եթե ուզում ես, ավելին կարող եմ զարմացնել ու հացի վրա անգամ կարակ կսել։ Չէ, դրան հաստատ սիրտս չի դիմանա։ Տիրապետիկ ես հետ։ Կայուն ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ես դու ես տեղ ես դասի։ Ինչ տարբերություն։ Աննա, ինչ ես անում։ Մարդ կմտնի, մեզ կտեսնի։ Ոչ ոք չի գա ու ոչ ոք չի տեսնի, որովհետև ես են դասամիջոցն է, որ կեսը կամ բուֆետում են լինում, կամ գրադարանում։ Ամեն դեպքում պետք է զգուշ լինենք։ Լավ դե։ Լսի, Ավետ, քեզ մի բան եմ ուզում հարցնել։ Դու ընկեր չունես։ Այսինքն, ընդհանրապես ունեմ։ Դե ասենք, որ լավ տղա լինի, ոչ շատ մեծ լինի, ոչ շատ փոքր լինի, բարի լինի, առատաձեռն լինի, ամենակարևորը ազատ։ Մեկ էլ, ինչ որ մեկի հետ կյանքը կապելու ցանկությունով տոչորվող։ Հիմա նայ, այդ ամեն ինչը մի տեղ կա, բացի տոչորվողից։ Լուրջ եմ հարցնում։ Ես չլինի արդեն հոգնել ես ինձանից, ուզում ես ուրիշի մոտ գնաս։ Արդեն նեղացնում ես ինձ։ Դե լավ, ասա ինչի համար։ Ուզում եմ Սեդայի հետ ծանոթացնենք։ Ինչի համար։ Սեդան մենակ է, ինքը հրաշալի մարդ է, սիրուն, համեստ, խելացի, տղամարդուն էլ ինչ է պետք։ Աննա, ես առհասարակ խուսափում եմ միջնորդ լինելուց, ինձ տես բաները դուր չեն գալիս։ Լավ էլի, Ավետ, արի երկուսին էլ հրավիրենք մեր տուն, թող ծանոթանան, մենք ուրիշ ոչ մի բան չենք անի, մնացածը իրենք թող որոշեն։ Այդ միտքը ընդհանրապես իմ սրտով չի։ Խնդրում եմ, Ավետ, խոստացի, որ կմտածես ասածներիս շուրջ։ Լավ, կմտածեմ։ Ապրես։ Նա ինձ երասում եմ, ես ուր ես էլի ամեն անգամ Լայլենին նեղացնում։ Ինձ դիս լավ գիտես, որ ինքը տենց բան չի անի։ Հա, գիտեմ, որ չի անի։ Բայց ինչ ես ամեն անգամ անիմաստ կռիվանում։ Նա ինչ եղավ։ Նա էլի Անուշիկը։ Նա ինձ հինգ օրվա ուտելիքը առնելու մենակ ուտիսա։ Չես պարապում հետը։ Չէ, հենորվ ասասներից հետո որոշեցի չպարապում։
Ամեն աղջիկա էլի մեղքա, սիրտը չկոտրեմ։ Միկա, բայց դու ինչ մեծ հոգի տղա դուրս եկալ, հա։ Լենայի, որ իմին նա դու անում է։ Ամեն ասեմ ինքն էլ գալու ես ուս առեց ունդի։ Ես էլ եմ գալու։ Մենակ։ Հա, բայլու մետա եղբեր։ Դե ես եմ։ Չնես չէ, ես էլ մենակ չեմ գա։ Ախպերական արիգն ընկել է ազդումը պես առատ, մերկու ամսվա չարչարանքը ջուրնակցում։ Գնել եմ որ խոսեմ, արդեն ժամանակն է։ Ժամանակն է որ։ Հա, որ վերջնական խոսենք, հասկանանք ինչ է կատարվում։ Արի բուֆետում խոսենք։ Այրեմ եք իզմի հատ կասես սարը ընքանի տարեկան էր։ Ճիշտ ենք են, ինչքան որ դու կլինես ուղիղ մի ամսից։ Այսիքն մեծ մարդա, չէ։ Դե հա, իհարկե։ Այսքան փուչիկ ինչին ա պետք իրա։ Կարոտել է ծիծաղատ։ Լավ զոր, դրա ժամանակը չի։ Արի գնանք, պետք է դեռ ծաղիկները լնտրենք։ Արի։ Մայրամի, կբացատրես ինչի ես ու դու պետք է Լևոնի հարսնացույի համար ծաղկե փուճ ընտրենք։ Որ Լևոնը նվիրի, հա։ Երևի նրա համար պետք է մենք ընտրենք, որովհետև Լևոնը հիմա դասի ու չի կարա դասից դուրս գա, ու ինքը մեր ընկերն է։ Ելեն գոնը կես ռոպեով ինձ նայի։ Ընդհամեն է։ Գոնը։ Ելեն, այն ինչ ես արել եմ։ Արսեն, այն ինչ դու արել ես, անընդունելի է։ Ցանկացած ժամանակ, ցանկացած պարագայում, ցանկացած միջավայրում, անընդունելի է ու վերջ։ Դու պետք է չիմանայիր այս մասին, բայց քանի որ իմացել ես, կբացատրեմ։ Ինչ պետք է բացատրես։ Ես չեմ հավատում, որ դու ինձ նենց բան պետք ասես, որ դրանից հետո ես մտածեմ ուրիշ կերպ։ Լավ, ուրեմն սենց։ Կամ մոռանում ենք անցյալը ու չենք փորփրում, կամ անկեղծանում ենք, այսինքն մեկս մյուսին պատմում է իր կյանքը սկզբից մինչև վերջ։ Ստե չի։ Չեմ տեսա։ Ելեն, բարդ բան չկա։ Պետք է հասկանանք, չէ ինչ ենք ուզում իրարից։ Նորմալ է ամեն ինչ, Ելեն։ Չհասկացա։
Ինչ կա չհասկանալու։ Ես իմ նշանածի հետ նստած եմ, քեզ ինչ նորմալ է, թե նորմալ չի։ Եթե հարցնում եմ, ուրեմն կասկածներ ունեմ։ Մի հատ նստի։ Նստի, Արսեն։ Լևոնը ամեն ինչ կարգին է, հետո կխոսենք էլի։ Պետք լինեմ զանգի Էլեն։ Վայ նստի։ Գիտես ինձ ինչ է հետաքրքիր։ Ինչի է ամեն անգամ նույն պատմությունը։ Ինչի ամեն անգամ ես քո հետ խոսալուց պետք է քո շրջապատից ինչ-որ մեկի հետ պարտադիր կոնֆլիկտ ունենամ։ Արսեն, իրանք իմ ընկերներն են ու անհանգստանում են իմ համար, դա նորմալ է։ Այնինչ ես քեզ պետք է նեղացնեմ կամ վիրավորեմ, ինձնից են պաշտպանում։ Ես տենց բան ասեցի։ Չէ, դա միշտ տենց է տպավորությունը։ Վայ։ Լսի։ Մենք շատ մոտիկ ենք իրար հետ։ Եթե իհարկե դու այդ մասին չգիտեիր, էլի մինչև հիմա։ Իրար հետ մոտ ենք դպրոցական ժամանակներից, ու դու կարող ես չհասկանաս դա ինչ մտերմություն է։ Նենց որ եթե մեր տղաները ինչ-որ բան են անում, դա նորմալ է, ու բացարձակ քեզ ուղված չի Արսեն։ Լավ էլի։ Էլեն, ես միշտ փորձում եմ աչք փակել այս ամեն ինչի վրա, բայց ակնհայտ էր որ քո շրջապատի մարդիկ չեն կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ ես եմ քո կողքին։ Լավ, վերջ, ավելևը չշարունակենք, որովհետև ինչքան խորանում ենք, այնքան կռվի թեմաները շատանում են։ Իսկ ես… Իսկ ես վիճելու տրամադրություն չունեմ։ Անին ասաց այսօր Սառայի ծնունդն է, մենակ ես գնալու։ Չէ, բոլորով ենտեղ ենք լինելու։ Էլեն, ես դա նկատի չունեի։ Էդ եմ ասում էլի, Արսեն, բոլորով ենտեղ ենք լինելու, եթե ազատ ես Սարի։ Որտեղ է։ Սառայի ծամառանոցում։ Հաստորեն դու պատրաստվում էիր մենակ գնալ ինչ-որ մեկի ամառանոց։ Սառան ինչ-որ մեկն է։ Լավ, կմտածենք։ Հա, մտածի։ Մտածի գալու ես, թե չէ, որովհետև ես հաստատ գնալու եմ։ Հավատա, ես ուրիշ պատասխանի չէի էլ սպասում։ Արդեն խնդրում եմ քեզ, կլինի չբարդացնես ոչ քո կյանքը, ոչ իմ։ Այ քեզ բան։ Ուշացա դասից գնում եմ։ Կզանգեմ։ Կարա առողջությանը։ Բա։ Պիցայա էլ։ Ինչ ասես, մեկա վրեն լցնելու ենք։ Շատ են հասկանալու խմորը աղի էր դիչ։ Ամեց մի հիրոպը ես ինչքան վերջը գցեցի է տաղը։ Լավ, շատ մի նեղվի։
Կասեք դու չես ցարքել։ Հա, իրոք, մեկա բոլորն են գիտեն, որ ես ու Մարիամիկի չամով ձեռք ունենք, ճանաչո՞ւմ։ Էսա կիսատ եմ թողնելու, գաք դու ու Մարիամիկը ձեր համով ձեռքով սարքեք, խայտառակ լինեք, իմանաք ինչ կա։ Ինչի կասկածող կա էլ է։ Կասկածող չկա, բայց իմ սարքած պիցային չեմ թողելու ոչ մեկը մոտ գաք։ Երեխեք, ես համարյա վերջացրեցի։ Է, Մարիամիկ ջան, գիտես ինչքան գործ կա դեռ։ Այս օրը ավելի լավ չէ նորմալ պատվիրենք մեր համար նստեինք։ Էլեն, դե ամեն ինչ ուզում եմ ես իմ ձեռքով սարքեի։ Հի, բայց չես զգում, որ տենց չի։ Ամեն ինչ իրա ձեռքով ա սարքում։ Երեխեք չէ, բայց ասեք, որ հավեսա, որ հիմա երեքով գործ ենք անում։ Վաղուց իրար հետ գործ չէինք արել։ Լավ, սուս մնացեք ու գործ արեք։ Սելի, Մարիամիկ ասաց, որ փուչիկ պետք է։ Հա, ախպեր, փուչիկ, ոչ թե փուչիկներ։ Իոգ ջան, ինքը տենց ասաց, ինչ ես ուզում իր։ Ստվում այս ավտոս կթռնի, ինքան փուչիկ ես լցրե մեջը։ Սա իսկան ինչներիս էր պետք զորի։ Ախպեր, դու գնայր առներ, որ միատենի վրա մունա չգայր։ Արա թե ասա, ես ինչի ձեր հետ չեկա, է։ Ծաղիկները փուչիկների տակ չեն երևում։ Ոչինչ նվիրելուց կերևա։ Հա, ամեն ինչի լուծումն էլ ունես։ Տադա! Աղջիկներ, բարի օր։ Լավ է եկաք։ Եկեք, եկեք, տեսեք ձեր գլխին ինչ ենք տնել։ Նորավոր Սարգ ջան, այս ամենակարևորն է, խնդրում եմ սա վերցրու, որ հետներս հետ չտանենք։ Շնորհավոր, ապրես։ Դե խաբը եթե ասես իրա կարիքը չկա, ամեն դեպքում վերցի։ Դե, ասեք տեսնենք ինչ ենք անում։ Հա ճիշտ ասեք, օգնենք էլի։ Ես վերցրու, ասել։ Տարեք այն տեղը, եկեք ասեմ ինչ անենք, լավ։ Ասեք ինչ անենք։ Ուրեմն սենց։ Այս աղցանը պատրաստ արթնան։ Ահի, թթվասերը Սառնանիցյանի, ավելացրու, որ լցնենք ասենների մեջ, հա։ Սառա մի հատ գտա դուր էլի։ Հիմա։ Մերցրու։ Համարյա վերջ երեխեք, կարելի ա դնել գազոտը։ Այդ ինչ ես ծարքում էլ։ Անուշիկ ջան, բա դա հարց է։ Գիտես ինքը գիտի ինչ ա սարքում։ Սրանց նայի, որ շարունակում են, է։ Լավ, դե ասեք մի բանը ոգնե։ Չէ, Ան ջան, դու նստի հանգստացի։ Բայ, չէ։ Չէ, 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 վերկաց, վերկաց, վերկաց։ Ինչ հանգստանալ, ժամանակ չկա։ Ճիշտ է։ Անուշիկ, դու ես բանի։ Այդ կգտրատես ամը, ձերք է դեպուտես էլիք։ Վայ երեխեք, նոր ենք հավաքվել, բայց արդեն լավ է անցնում։ Սա դեր սկիզբն է, ու օրը դեր նոր է սկսվում։ Ամեն ինչ դեր առջևում է։ Երեխեք, ոնց որ նախընտրական կարգախոսներ հնչեցնեք։ Ավես լույջ եմ ասում, մարդ սենց գտնից, ում դի որով ընկերիներին կհավաքի, ամեն մեկի միտյոց գտնի։ Այո։
Մարիամի։ Հա։ Արուշիկին էիր ասում մի նստի վեր կաց, լիքը գործ կա անելու, կարող է գիտես ծնունդը տան վեր կաց։ Լայ։ Վեր կաց շուտ արա, արի ինձ օգնի, եղած չեղածը դնենք էս խմորի վրա։ Դնենք գազուճախը։ Արի։ Օգնելու բան կա էլ։ Ես։ Ես։ Հայ Եվան շատ փորձեց, բայց մեկ էլի փոկվում է։ Ճիշտ ասում։ Կսարկես։ Չէ։ Ուրա։ Յա։ Ճիշտ ժամանակին ենք եկել։ Բարև ձեզ։ Գիտես, մենք էլ արդեն ուրախացել ենք։ Մեզ թվաց չես գալու։ Մենք էլ հատուկ ուշացանք, որ դուք ուրախ լինեք։ Աս։ Մտածեցի հոբելերին դորթը հասցնել կարևոր առաքելությունը ու իմ օգնությունը չի խանգարի։ Ասում եմ ծնուններին ցած վրա գլոր բանը է լինում, քաղցր մեկ էլ մոմերը վրա։ Բայց այսօր